Հունիսի 7-ին կայանալիք ընտրությունները ճակատագրական նշանակություն են ունենալու։ Ալիևն ու Փաշինյանը արդեն բացահայտել են իրենց իրական ծրագրերը։ Ալիևը խոսում է այն մասին, որ մինչև ադրբեջանցիների բնակեցում չլինի Հայաստանում, ոչ մի խաղաղության թուղթ չի ստորագրվելու, ոչ մի խաղաղություն չի լինելու։ Փաշինյանն էլ երեկ հայտարարեց, որ առնվազն 3 տարածք պետք է հանձնեն Ադրբեջանին։ Մենք բոլորս միասնական ջանքերով պետք է մերժենք այդ ծրագրերը, ապահովենք երաշխավորված խաղաղություն, ինչպիսին որ մենք առաջարկում ենք։ Հետևաբար, հունիսի 7-ին միասնական ջանքերով մասնակցում ենք ընտրություններին և քվեարկում ենք համար 7-ի օգտին։ Հունիսի 7-ին, հունիսի 7-ին, քվեաթերթիկ, քվեաթերթիկ։